Մենք այն ժամանակ շատ կազմակերպված ենք եղել, չնայած նոր ձևավորվող բանակ էր։ Այդ սկզբի փուլը անցել ենք, այդ ջոկատների, այդ ֆիդայական տրամադրվածության, որ ես մի ջոկատը, չէ, մենք որոշում ենք այս գյուղը պահենք, այս ճանապարհն ավելի կարևոր, չէ, այս մյուսն է, մենք էլ ուզում ենք սենց անենք, բան, դա շատ կարճ ժամանակում դժվարությամբ, բայց հաղթահարվեց, որովհետև կար ընդհանուր կազմակերպվածության գիտակցումը կար կարևորության հարցի։ Ամբիցիաները դեռ այդ ժամանակ այդքան բարձր չէին, որովհետև կիսելու բանը չկար դեռ։ Ընդամենը հայրենիք գրավելու, հայրենիք պաշտպանելու, սեփական հայրենիքը ազատագրելու գաղափարը կար, սեփական ժողովրդին, Արցախի ժողովրդին տվյալ պարագայում սատար լինելու, իրենց կողքին լինելու, իրենց հետ լինելու գաղափարն էր, որ մեզ դարձնում էր շատ կենսունակ և մենք կարողացանք մեր հաղթանակը կռել այն հակառակորդի դեմ, ով թե մարդկային թվաքանակով, թե զենքով, զինամթերքով, բոլոր իմաստներով առավելություններ ուներ։